ցնցող 26 փաստ, որոնք մինչև այժմ գուցե չգիտեիք։ Ներկայացնում ենք անհավանական փաստեր, որոնք ամենայն հավանականությամբ դուք չգիտեիք։ Եթե Coca-Cola-ն չերանգավորվեր, ապա այն կանաչ գույնի կլիներ։ Ամենաերիտասարդ ծնողներն աշխարհում եղել են 8 եւ 9 տարեկան եւ ապրել են Չինաստանում։ Ուինստոն Չերչիլը ծնվել է դիսկո ակումբի կանանց զուգարանում։ Սիենայում Մարիա անվան տերերին չի կարելի մարմնավաճառ լինել։ Ուտիչն առանց գլխի կարող է ապրել 9 օր, որից հետո սատկում է սովից։ ԱՄՆ-ի բնակիչներն օրական ուտում են 18 հեկտար պիցա։ Եթե իրական կինն ունենար բարբի տիկնիկի չափսեր, ապա նա ստիպված պետք է շարժվեր 4 վերջույթների վրա։ Մարդկանց մկաններն ավելի քիչ են, քան թրթուրինը։ Տիտանիկ ֆիլմն ավելի թանկ արժե, քան նավներ։ Չապլինը 3-րդ տեղն է զբաղեցրել Չապլինի կրկնօրինակման մրցույթում։ American Airlines-ը 40,000 դոլար խնայեց, հանելով ընդամենը 1 ձիթապտուղ առաջին կարգի ուղևորներին մատուցվող աղցանի բաղադրատոմսի միջից։ Շատ հաճախ միլիոնատերերի կանայք ուսուցիչներ են։ ԱՄՆ-ի թղթադրամների 97%-ն ունի կոկայինի հետքեր։ Փռշտալ բաց աչքերով անհնար է։ Երբ դուք կարմրում եք, ձեր ստամոքսը նույնպես կարմրում է։ Չուպաչուպսի տարբերանշանը նկարել է Սալվադոր Դալի։ Կատուն իր կյանքի 70%-ը քնած է անցկացնում։ Եթե շնաձուկը լողա մեջքի վրա, ապա կարող է կոմայի մեջ ընկնել։ Ալյասկայի դրոշը ստեղծել է 13 տարեկան մի պատանի։ 1979 թվականի փետրվարի 18-ին Սահարայի անապատում ձյուն է տեղացել։ Կենթանի մարդկանց թիվն ավելին է, քան բոլոր ժամանակներում մահացածների քանակն է։ Մարդիկ առավոտյան 1 սանտիմետրով ավելի բարձր են, քան երեկոյան, օրվա ընթացքում հոդերը սխմովում են։ Կանայք 2 անգամ ավելի են թարթում աչքերը, քան տղամարդիկ։ Ամեն 7 վայրկյանը 1 մի երեխա է ծնվում։ Մարդու օրգանիզմում կա մոտ 100,000 կիլոմետր անոթ։ Եվ 26-ը, մարդու մաշկի մակերևույթին ավելի շատ օրգանիզմներ կան, քան մարդկանց քանակն է երկրի վրա։